Ortiz Median ներկայացնում է։ Բարև ձեզ, սիրելի դիտողներ։ Տիր մեդիայի հայը նախագծի շրջանակներում այսօր մենք հյուրընկալվել ենք ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ պարոն Արթուր Այվազյանի առանձնատանը։ Բարև ձեզ, պարոն Այվազյան։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ հյուրընկալեցիք մեզ։ Հայը նախագիծը միտված է հայ մարդկանց կյանքի մասին, կյանքի պատմության, գործունեության և նրանց հայացքների մեկնաբանությամբ և ներկայացմամբ մեր հյուրերին ներկայացնի։ Խնդրեմ սկսենք ձեր կյանքի պատմությունից, ինչպես որոշեցիք, ինչ մասնագիտություն ընտրել, դպրոց, բարձրագույն կրթություն և այնուհետև հարցերի միջոցով այսպես կանդրադառնանք կյանքի մյուս հատվածներին։ Խնդրեմ, պարոն Այվազյան։ Նախ շատ ուրախ եմ, որ ձեզ հյուրընկալել եմ իմ տանը, ողջունում եմ ձեզ, ձեր հաղորդաշարին։ Իրականում կարծեք թե այդքան էլ ես ինձ վստահ չեմ զգում, մի փոքր անկաշկանդ եմ ինձ զգում, քանի որ նաև ձեր բացման խոսքում նշեցիք ինչի մասին է խոսքը, ինչի մասին պիտի խոսենք, զրուցենք, դրա համար եմ մի փոքր կաշկանդված, քանի որ կարծում եմ ամեն դեպքում ես իմ այս տարի կլինեմ 54 տարեկան, դեռևս չեմ կարողացել ապրել այնպիսի կյանք, որը որ արժանի է լուսաբանման կամ հրապարակման, ինչևից է, ամեն դեպքում ես կարծում եմ այսօր շատ լավ կլիներ, եթե Հովհաննես Թումանյանը ողջ լիներ և պատմեր իր կյանքի մասին։ Մենք այսօր ցավոք սրտի չունենք դեռևս Հայաստանում այդպիսի անձնավորություն, որի մասին, որի վերաբերյալ ես կուզեի անձամբ լսել, այսինքն չկա այնպիսի մի անձնավորություն, որը որ բոլորիս համար կուրք հանդիսանար և մենք ամբողջովին կարողանայինք իր օրինակին հետևենք։ Այստեղ ես կարող եմ պարզապես նշել, որ նման կերպար կարող ենք համարել հայ զինվորին, որը որ թե 30 տարի առաջ մարդ ընչեց, արյունթապեց, զոհվեց, վիրավորվեց, հաշմանդամ դարձավ, անտեսվեց շատ հաճախ և սակայն վերադարձրեց մեր պատմական Հայաստանի հողերից որոշ մաս, որի համար մենք նրանց միշտ երախտապարտ ենք լինելու, ինչպես նաև 2 տարի առաջ տեղի ունեցած պատերազմի ընթացքում մեր զինվորները, որոնք որ չնայած նրան, որ դավաճանված էին, իրենց կռվում թշնամու դեմ, բայց անվեհեր ու անձնազոհ մինչև այո իրենց պարտքը կատարեցին հայրենիքի և իրենց ազգի նկատմամբ։ Բայց քանի որ հաղորդումը ձեր այսպիսին է և դուք այստեղ եք արդեն, ես փորձեմ իմ որոշակի դրվակներ պատմեմ կամ ինչը որ ընթացքում կհամարենք կարևոր է, դուք նաև ձեր հարցերի միջոցով ավելի ժողովրդին, դիտողներին կփորձենք ճանաչել ավելի ինչ-որ դրվակներ կփորձեմ վերհիշել։ Ինչ վերաբերվում է, ես արդեն նշեցի, որ 54 տարեկան եմ, այսինքն ծնվել եմ 68 թվականին և խորհրդային միության պրոդուկտ եմ, այսպես կոչված։ Իմ
Երևանում է ծնվել։ Ծնվել եմ Երևանում, իմ հայրն էլ էր ծնվել Երևանում, հայրս եւ մայրս եւս Երևանում են ծնվել։ Ես ասեմ, որ ես ինձ համարում եմ երևանցի, քանի որ իմ հայրը ծնվել է Երևանում 1931 թվականին։ Այսինքն իմ հորակույրները ինչ պատերազմյան, այո, հորակույրները Երևանը փոքր չէ, հայրիկից ավելի տարիքով էին, իմիջայլոց մի հորակույրս դեռևս ողջ է, նա այս տարի կլրանա նրա 96-ամյակը, նրանք ևս իմ հորակույրները ծնվել են Երևանում, այսինքն մեկ դար արդեն պատմություն կա, պատմություն կա Երևանի, եւ այդ առումով ես ինձ համարում եմ երևանցի, ծնվել եմ Երևան քաղաքի կենտրոնում, այսօր կոչվում է Մանկական այգի, առաջ Կիրովի այգի, Կիրովի այգիներ, խորհրդային Զաքյան, առաջ հիմա Զաքյան փողոց է, բայց առաջ Շաումյան հեղափոխական, բոլշևիկ Շաումյանի անունով էր կոչվում փողոցը։ Եվ ասեմ, որ նախնիներս պապս արդեն հորական կողմից, արմատներով հորական կողմից իմ պապիկը ծնվել է Բայազետում, բայց այս արդեն որը որ խորհրդային միության ժամանակ կոչվեց Կամո, ներկայումս Գավառ, Գավառ, այո, գաղթել են Գավառ հայը, դա 1828 թվականին, երբ որ առաջին անգամ իրականում, այո, ռուս-թուրքական պատերազմից հետո այդ կողմի ժողովուրդը վերաբնակվեցին, այո, հենց զորքերը, երբ որ Ռուսաստանը, այսինքն մենք այսօր թեկուզ որ բևեռով նորից հնարավոր կարելի է, հա, իհարկե, իհարկե, դա մեր կյանքի մի մասն է, որովհետև պիտի կապենք էլի ամբողջ իրար հետ, դա անկախ ինձանից նույնիսկ ստացվում, բայց այդպեսին է մեր կյանքը, երբ որ մենք խոսում ենք, որ 200 տարվա քաղաքականությունը ռուսական, այլ թուրքական, արդեն մենք 200 տարի գտնվում ենք ռուսական կայսրության տիրապետության ներքո, 1828 թվականը եւս այդ հատվածի մեջ է մտնում, եւ այդ ռուս-թուրքական պատերազմներից հետո, երբ որ հայերը մարտնչում էին ռուսական զորքի կողքին, խափնվելով նրանց խոստումներին, որ ազատագրելու են իրենց հայրենիքը եւ դառնան անկախ երկիր, իսկ բնականաբար այն ժամանակ չէին հասկանում, այսօր նույնիսկ չի հասկանում մեծ մասը ժողովրդի, որ Ռուսաստանը, երբ որ հակասություններ է ունենում Թուրքիայի հետ, դա միշտ մանրադրամը դիտվում է կամ օգտագործվում է հայ ժողովուրդը եւ Հայաստանը, այդ ժամանակ էլ, երբ որ զորքերը հետ էին նահանջում ռուսները, բնականաբար հայ ժողովուրդը, հասկանալով հանդերձ, որ միայնակ է մնում Թուրքիայի, թուրքական զորքի նկատմամբ, եւ այդ առումով զենքերը եւս ռուսները իրենց հետ տանում էին, եւ պայմանավորվածության գալով Թուրքիայի հետ, զիջելով ինչ որ մի բան այստեղ, նրանք ձեռք էին բերում ինչ որ մի բան Բալկաններում կամ Ղրիմում, եւ ստիպված բնակչությունը ռուսների հետ, ռուսական զորքի հետ նահանջում էր, թողում էր իր ծննդավայրը, իր բնակավայրը, եւ գալիս էր դեպի արևելյան Հայաստան։ Այդ ժամանակ էլ արդեն պապուս նախնիները, հա, 1828 թվականին եկել են եւ տեղավորվել են Սևան Ալևիչի մոտ Գավառում, պապս արդեն ծնվել է 1898 թվականին, որից հետո նաև մասնակից է եղել թե առաջին համաշխարհային պատերազմի, թե երկրորդ համաշխարհային պատերազմին, պատերազմներին, եւ այնուհետեւ ամուսնացել են, տեղափոխվել են, կինն է եւս տատիկս եւս Բայազետից են եղել, եւ տեղափոխվել են 20-ական թվականներին արդեն Երևան, տեղավորվել են, հայ պապս արդեն
աշխատում էր գյուղատնտեսական ոլորտում, բայց բարձրագույն կրթություն ուներ այն ժամանակ գյուղատնտեսի և գինեգործությամբ էր զբաղվում, պապս եղել է Արտաշատի գինեգործարանի տնօրենը, այդ Զաքյան փողոցի այդ Կիրովի այգու դիմացի շենքը 5 հարկանի, ինքը 30 թվականների շենք է, շատ հին շենք է, որ ասում է Բաղդադի առաստաղներով և բարձր առաստաղներով, քարերով, մեծ, լավ սարքած են բնականաբար։ Լավ, այո, Բերդի պես այդպես։ Հա, իրենք այդ ժամանակ դեռևս ինքը աշխատում էր Երևանի Արարատ գինու կոմբինատում, տնօրենը չէր, բայց բարձր պաշտոն էր, որից հետո տեղափոխվել էր Արտաշատի այդ գինու գործարանի տնօրենը դարձել։ Այդ շենքը հենց Արարատ, այն վաղ կոչվում էր Արարատ տրեստ, այդ Արարատ տրեստի աշխատակիցներն համար էր և տեղի աշխատակիցներն էին ապրում, դե բնականաբար ընթացքում արդեն փոփոխություններ տեղի ունեցան։ Եվ այստեղ մի դրվակ եմ ուզում հիշել, պապուս հետ կապված, մենք միասին ենք ապրել, այսինքն մեզ ծնվել, մեծացել ենք, պատանեկությունն անցել, հա, ու պապուս էլ, քանի որ երկարակյաց էր, ես ընդհանրապես կարծես այդ ճյուղի մեջ ամենափոքր երեխան էի, որտեղ ունեի հորաքույրներ, իրանց երեխաներ, հետո տան մեջ էլ եղբայրս ինձանից ավակ էր, և ես ամենափոքրն էի, ու ամեն դեպքում պապս այնքան ապրեց, որ ես արդեն հասուն տարիքի էի, հասուն այսինքն չափահաս արդեն 18 տարեկան էի, որ պապս նոր մահացավ, և մենք իրար հետ ապրելով նրանից պատկերացրեք ինչքան բան եմ սովորել, ինչքան բան եմ լսել, պատմություններ տարբեր, այո։ Նույնիսկ գիրքել հուշեր էր գրում, որը որ մենք հետո հրատարակեցինք ու շատ… Ինչպես է եղել պապիկի անունը, պարոն Այվազյան։ Մկրտիչ։ Մկրտիչ Այվազյան։ Մկրտիչ Արշակի Այվազյան։ Եվ… Պատանեկությունը այդպես… Հա, իրար հետ, այսինքն ես իր ամբողջ էությանը ծանոթ եմ, դաստիարակվել եմ, իր միջոցով ինչ եմ սա ասում, որովհետև ինք պապս չափազանց ազնիվ անձնավորություն էր, որը որ նույնիսկ իմ տատիկի կողմից միշտ նշվում էր, որ ախր այդքան ազնիվ չպտի լինել, սենց չի կարելի, ու մի դրվակ էր պատմում տատիկս, ասում է, ինչ-որ նոր պահեստապետ է գալիս այդ գինու կոմբինատում, պապիկս, ու ինչ-որ այն ժամանակ այդ թրակերով, հա, ոնց այդ բեռնատար մեքենաներով, ասում է, տատիկս պատմում, ասում է, ինչ-որ բեռնատար մեքենան եկավ, կանգնեց, բացվեց, ասում է, ու սկսեցին, ասում է, ինչ-որ ժողովուրդը, պանվորներ մի քանի հոգի, տուն 4-րդ հարկում էինք ապրում, 5 հարկանի շենքը, ինչ-որ ասում է, տենց գյուղ մթերք բերել, չգիտեմ, հազարը մի բան, ասում է, մի բան, բեռնատար, ասում է, իջացնում են, եկան, իջացրեցին, ասում է, դես էլ ասում է, ասում եմ, ես ով է, ինչ է, ասում է, ամեն ինչ լավ է, ես ձեր համար է։ Ասում է, տենց իջացրեցին, նկուղել ունենք, նկուղում էլ տեղադրեցին ու ասում է, գնացին։ Ասում է, պապը տեկավ, երեկոյան աշխատանքից հետո, եկավ, ասում է, տեսան, ինչ-որ սաղտունը ապրանքը։ Ես ով է, ես ինչ է, բանա, կու աշխատողն է, ասեց, ես ինչն եմ, բերել եմ։ Ասում է, մամի փրփրեց, ինչ գիտեմ, ինչ արեց, նստեց, ասում է, իջավ ու գնաց, ասում է, չանցավ կեժամ, այդ նույն պանվորները, նույն մեքենայով եկան, հետ ավակեց, եկան, ասում է,
իջացրին է չորրորդ հարկից, այդ նկուղից ասում ես, այն մարդ ասում եմ, կոնե մի արկեղ մի բան մնա, հիմի ասում ես սրանք կապտած, կարմրած, բան տենց, ասում է, իջացրին, ոնց, իջացրին, տենց էլ տարան, դրան էլ ասում է, գործից հեռացրեց, ու տենց, երևի թե ինչ եմ ասում, որովհետև… Բացառիկ ազնիվ է։ Հա, ու նաև արդեն իմ կյանքում էլ էի դա տեսնում, այնպես, որ ասենք ինքը թոշակի տարիք է, հետ որ եկավ խորհրդային միության ժամանակաշրջանում, ինքը արդեն շարժվում էր, ասենք օրինապաշտ էր, օրինապաշտությամբ, հետ որ թոշակի տարիք է, ուրեմն գնում է ինքը թոշակի, վերջ, ասենքն բան չկա էլի, որտև չարաշահել որևէ խնդիր, դիրք, այո, այո, բայց ես կարծում եմ, ես հիմա չեմ ուզում իմ վերաբերյալ ինչ-որ բան ասեմ, անհամեստություն ցուցաբերեմ, բայց որոշակի գծեր կարծում եմ ազդեցությունը մեծ է եղել, այո, ու նաև կարծում եմ այդ պահը ինքը գեներով է գալիս, ինքը դաստիրակելով չի, ինքը ինչ-որ գենետիկ, ինչ-որ գենետիկ բաներ կա, որ դու տարբեր ճյուղերից գալիս ա, բայց այդ դենեթե կոդերով ասնում ա և մարդը այդպիսին ա ձևավորում, այո, իր խառնվածքով, որի համար շնորհակալ եմ, որ այդ պապուս այդ գենը ինձ հասել ա, ես կարծում եմ իմ ճանաչողները ներս դրա մասին կփաստեն, ճանաչելով ձեզ վերջին տարիներին, ձեր հանրային գործունեությունը, թե սոցիալական հարթակներում ձեր գրառումները և ձեր հոդվածները, ես նույնպես կարծում եմ, որ պապիկի ազդեցությունը և պապիկից ժառանգած, այո, այդ նմանությունները խորը արտահայտված են ձեր անձնավորության մեջ, որ դպրոցը ավարտեցիք և ինչպես որոշեցիք ընտրել ձեր մասնագիտությունը։ Ուրեմն ասեմ, որ ես դպրոց եմ հաճախել 1975 թվականին, 7 տարեկան հասակում, հա, այն ժամանակ արդեն այդ խորհրդային միության այն ծաղկուն ժամանակաշրջաններ, այդ որ ասում էին ոսկե ինչ-որ բան, որտև այդ ժամանակ սկսվեց մի քիչ այդ պատերազմից հետո, դրանից առաջել էլ չեմ խոսում, բայց սկսեցին ժողովուրդը ավելի լավ ապրել, ավելի բարեկեցիկ սկսեցին ապրել, համեմատած իհարկե նախկինի հետ, բայց դրան զուգահեռ նաև ընթանում էր, քանի որ խորհրդային միություն էր կոչվում, բայց ինքը նույն ռուսական կայսրությունն էր այդ անվանումով, հա, և գնում էր ուծացման քաղաքականություններ տարվում կենտրոնական իշխանությունների կողմից և շատանում էին ռուսական բնականաբար դպրոցները և ռուսական մշակույթը զարգանում էր, այդ առումով ինչու էր այդպես, որովհետև ռուսական դպրոց ավարտածները իրենք կարծեք թե իրենց հետագա կարիերայի ընթացքում պետք էր գալիս ռուսերեն լեզուն շատ ավելի, ու քանի որ կոմունիստական երկիր էր, ապա պետք է լիներ, եթե պիտի այդ կոմունիստական գծով գնար, դառնան պաշտոնյաներ կամ չգիտեմ ինչ, ապա պետք է ռուսերեն շատ լավ իմանալ, որ գրավականը ռուսական դպրոցներ լինելու և ռուսաց լեզուն և բարձրագույն, ովքեր որ պիտի բարձրագույն կրթություն ստանային, միգուցե տեղափոխվեին Մոսկվա, ավելի կենտրոն այնտեղ ապրել, կարիերան զարգացնել, կարծես խրախուսվում էր ռուսական դպրոցը, և հայրս մայրս, որոնք այն ժամանակ ցենց արտահայտություն կար, ասում էին, ծառայողի ընտանիքում եմ ծնվել, չգիտեմ, բանվորի ընտանիքում եմ ծնվել, գյուղացի ընտանիքում եմ ծնվել, մենք հայրս մայրս ծառայողի էին, ասում էինք ծառայողի ընտանիք, հայրս ինժեներ էր մասնագիտությամբ, մայրս գրադարանը վարուհի էր, Խնկուապոր անվան գրադարանում մանկական բաժնի վարիչներ, գրադարան, ու նաև անդատ, որ խոսում եմ, ինչ-որ անդատ նոր բաներ ա գալիս, կվերադառնամ իմ նախորդ ասացին,
ու դե որ բաժնի վարիչներ ամենուր ասենք զանգում էինք, ես ու եղբայրս ասում էինք, մամա, ես ինչ գիրկը բեր, դե ասենք մենք չենք գնում, դե մաման արդ գրադարանում մանկական բաժնի վարիչն էլ, մենք գնանք ինչ անենք, հենա մաման պայուսակի մեջ կդնի կբերի։ Տենց, այդ երևի այդ խնգուապոր մանկական գրադարանի սաղ գրքերը կարդացինք։ Բայց վերադարձնում էինք են, այդում չէինք, այդում չէինք, մեկ-մեկ, որ մի քիչ երկար էր մնում գիրկը, ընդեղից բան էին անում, գալիս էր մաման, բա, Հավատում ենք, որովհետև գրադարանը հիմա էլ է հարուստ, եթե ամբողջը կարդացել եք, եթե վերադարձրել։ Չէ, այնտեղ նաև, ասենք, 10 օրով էր դուրս գրվում գիրքը։ Այո, ժամկետները։ Ժամկետ կար, հետո բացի Իրանից, այնտեղ երկարացման հնարավորություն էր։ Երկարացման հնարավորություն կար, հետո բայց գալիս էր, որ այդ երկարացման հնարավորությունները սաղ վերանում էր, պիտի վերադարձվի գիրքը, ուտեղ հսկող կա էլի, ու ասենք, գալիս էր մաման, բայց ինչ գիրքը ժամկետներն անցել է տունն է, կամ տվեք տանենք, չեք կարտում, կամ բան, ասենք երևի լինում էր, որ ասենք գիրքն էլ անհաջող, ասենք դե երեխա ժամանակ, որ կարտում ես, ակնկալել ես, որ ավելի պետք է հետաքրքիր լինի, դու կարտում ես, դու չես բան անում, վերլուծում շատ է, բացի վերլուծելուց չես, ասենք տենց չէր, որ մեկը պետի քեզ խորուրդ ասես, գիրքը լավն է, ինտուզիազմով քո ընտրում ես, բայց դա բնական է, որ ամեն ինչը կարդալու չէ, էլի ոնց որ հիմա, չէ՞, իհարկե, ոչ կարդալու է, ոչ լսելու է, այդքան ինֆորմացիան, այո, հեղեղում են, բայց աղբը շատ է, էլի, շատ ցավով, դրա համար, բայց վերադառնալով ինչ էինք խոսում, որ ծառայողի ընտանիքում, ծառայողի ռուսական կրթության հետ կապված եմ ասում, մերոնք որոշեցին, որ պիտի ռուսական դպրոց գնանք, ընդունվեցի Մռավյանի դպրոցը, ահա, հենց Զաքյան փողոցի, Զաքյան փողոցի, հա, այդ հիմա Շիրակ հյուրանոցի պալատ ու հյուրանոց, չէ՞, հյուրանոցը, հա, Մռավյան դպրոցում սովորեցի 5 տարի, հետո տեղափոխվեցի Շևչենկոյի անվան դպրոց, Սարյանի բակերում, չէ՞, այդ շուկայի, շուկայի Մաշտոցի շուկայի փողոցի հետևն անգնում, այստեղ ուզում եմ մի բան ասեմ այս դեպքում, ուրեմն ինչի՞ Մռավյան դպրոցից տեղափոխվեցի ես, առաջ շատ են հիմա ասում, որ կրթությունը բան խորթային ժամանակներում շատ լավն էր, ամբողջ աշխարհը հիմա վերցնում է սովետական կրթությանը, այդ ամբողջ կրթություններ, հիմա կրթություն չկա, չգիտեմ, ուրեմն դպրոցում այ բան չունեմ ասելու, գրել կարդալ սովորեցրեցին, ռուսերեն, հայերեն, իհարկե անգլերեն չսովորեցրեցին, էլ երրորդ լեզու կար, բայց դե ասենք բնականաբար չէին կարող սովորեցնել, ես երեխա ժամանակ մաթեմատիկա շատ էի սիրում, այդ գումարել, հանել, բայց ինչ-որ անհաջող մի հատ մաթեմատիկայի ուսուցչուհի էր, որը որ այն որ ախր ուսուցիչը մանկավարժի խնդիրը որն է, որ ինքը պետք է մատուցման, այո, կարգն ու ոճը էպիսի լինի, ինքը պիտի երեխային, եթե նույնիսկ երեխան դրա նկատմամբ սեր չունի, մոտիվացիա առաջ ուրիշ բան ունի ավելի, բայց ինքը պիտի այնպիսին լինի մանկավարժությունը կամ մատուցման ձևը, ինչպես նշեցիք, որ ինքը կարողանա այդ երեխային վարակի մոտիվացիա, որ ինքը կարող, որ դա ինքը սկսի սովորել, այսինքն հետաքրքրությունը, ցանկություն առաջանա, հիմա ես հիշում եմ, որ ես այդ մաթեմատիկայի նկատմամբ ցանկություն ունեի, բայց ցավոք ուսուցիչը փոխադարձ, հա, ինքը ոչ թե բանը չէիք ստանում, ոչ միայն չէի ստանում, այլ նույնիսկ սկսեցի չսիրել, այսինքն երբ որ ու դա ոչ միայն վերաբերվում էր մաթեմատիկային, այլև ես չեմ ուզում փնովել ուսուցիչների մանկավարժներին, ուղղակի փաստն է այդպես եղել, հիմա հիշում եմ, մենք նույն բանը իմիջայլուց նաև մյուս դպրոցում էր, այսինքն տեղափոխվեցի, որպեսի շտկվի այդ հարցը, բայց նույն մաթեմատիկայի ուսուցիչն էլ ընդեղ էր, ինքը չշտկվեց այդպես էլ, բայց հետո այնպես չէր, որ ես տենց հիմա վստահ եմ, որ ես տենց ճշգրիտ գիտությունների
դեպի կողմնեի գնալու, ոչ, որովհետև միգուցե նաև այդ ընթերցանությունս բերեց նրան, որ ավելի հումանիտար բաններ ու ուղղվածությունը ու երևի այդ կարդալուց հետո այդ պատմությունը սիրելուց, աշխարհագրությունը սիրելուց ընթացքում, օրինակ մի հետաքրքիր բան ասեմ, որ բիոլոգիան, հա, կենսաբանությունը ուսուցչուհին լավն էր, դա ասենք չի տեղավորվում արդեն կենսաբանությունը հումանիտարի հետ, բայց բնագիտական առարկա, հա, ես բավականին հաջող այդ ուսուցչուհի միջոցով հետաքրքրվեցի, սիրեցի, կարծովորեցի, կարդում եմ ամեն դեպքում, պատասխանում եմ 5-երեի ստանում, ասենք, բայց ոչ, ասենք, քիմիա, ֆիզիկա, բնականաբար այդ առարկաների հետ բան չէր։ Հիմա ինչ եմ ասում, որ այդ կրթությունը իր Դեն ինքը կանխորոշեց, հա, փոքր ինչ ինչ ուղղությամբ։ Չէ, նաև դա իհարկե կանխորոշելը կանխորոշեց, բայց որ այսպեսի լեգենդ կա, որ կատարյալ կրթությունը դեզերական, հա, այսպես երկու դպրոցում արդեն ասեմ կարող է հնարավոր էր մի դպրոցում ասեն այս մի դպրոցով հատներ, ասենք ինքը նույն մակարդակի վրա է համակարգը թերանուններ, այո, քանի որ ի վերջո այդ մանկավարժներն ուսուցիչները, ուսուցչուհիները բնական են կարևոր այդ գիտելիքներին չեն տիրապետում, իրանք ինքն իրենք չեն տիրապետում, լտող ենք, որ մանկավարժական պիտի կարողանան վարպետությունը, նաև չկար համապատասխան բազան գիտելիքներին։ Եմ ինչանլոց նույնը նաև բարձրագույն կրթության ներվերաբերվում խորհրդային ժամանակաշրջանն է, կարծես ասած ամեն ինչը թերի էր սովետական միությունում, ինչպես սովետներ թերի, այնպես էլ յուրականչուր ոլորտ էր թերի, պարզապես երկաթյա վարագույր էր, և մարդիկ չէին խոսում այդ մասին, մարդիկ չգիտեին ինչ է կատարվում, իհարկե երկրի ներսում ազատ անցուդարձ էր, այն աշխատավարձը, որ ստանում էին, բավարար էր, որպիսի սովետ միության շրջեին, սովետական միությունով տարբեր, այո, սերծով ամառը հանգստանալ, սերծով ու միջայլոց մեր հայրս ամեն տարի մեր փոքր հասակից մենք ստանում էր սերծով այդ առումով, այո, բայց դրա համար եմ ասում, բայց մեկ ուսացված էր մնացած աշխարհից, այո, այդ միապել ասեցի, մի բան ուրիշ հիշեցի, ուրեմն այդ ժամանակ երեխայի ֆիլմ էր, այն ոնց էր անում այդ ֆիլմի, ոս թանգարժեք տղան, դարագույն մальчик, սյուժեն այսպիսին էր, որ խորհրդային միության ինչ-որ մի դիվանագետի երեխա, դիվանագետ դրսում է ու երեխան էլ հետն է, հյուրանոցում են հայտնվում երեխան և մի մեծահարուստ ամերիկացու երեխա է նույն համարում հայտնվում, հիմա մտնում են գողերը, կիդնապինգը, հա, այդ երեխաներին արևանգողները, և այդ արտասահմանցու երեխային ուզում են փախցնել, որպեսզի հետո գումար փրկագին ուզեն երեխայի համար, վերադարձնեն, մտնում են, տեսնում են երկու հոգի, հիմա չեն հասկանում որ մեկն է, երկու ասում են դե ինչ անենք, ասում են դե երկուսին էլ պիտի տանենք, երկուսին էլ վերցնում, տանում են, բայց խնդիրը այն է, որ պետք է հետո տարբեր են, հա, այդ արդեն կարևոր չի ինչը, խորհրդային միության լավագույն ֆիլմերից մեկն էր մեր համար, մենք երեխայի ժամանակ շատ էին սիրում այդ ֆիլմը, մեր իմ տարեկիցներն էին այդ երեխաները, դրա համար հետարքիր էր ու տենց բան էր, արտասահմանյան հյուրանոց բան, տենց հետարքիր էր էլի, դրա համար մենք էլ չէինք տեսել, այսինքն ինքը որոշակի բան դրսում էր նկարահանվել, դրա համար հետարքիր էր նաև, և ես մի պահ հայտնվում են երկուսով մենակ արդեն այդ որտեղ, որ փախցրել տարել են կամ թե կուզելը չէին փախցրել, այդ երևի հյուրանոցում են, ես ամերիկացու երեխան ծառնարանը բացում է, ինչ-որ տենց բանով ծառնարանի մեջ տուփով բան է, բացում է, լցնում է բաժակի մեջ, ասում է ամեն առավոտ ես խմում եմ, ու հայրեն թարգմանությունը այդ կինոյի շատ հաջող էր էլի ստացվել, ինքը դեռ ռուսական ֆիլմ էր, բայց հայրեն թարգմանությունը լավն էր, ասում է ամեն առավոտ ես խմում եմ նարնջի հյութ, հիմա ես սովետ երեխան
չգիտի նարնջի հյութը որն է, ես էլ երեխա եմ, ասենք սովետում նարնջի հյութը որն է, նարնջի հյութ չկա, ու ես այդ նարնջի հյութով երկար տարիներ կարծես թե տենց մնացի, սպասող թե վերջես նարնջի հյութը որն է, միջև այդ խորտային միությունը երևի քանդվեց կամ երևի վերջի տարիներում արդեն մեծ մարդ դարձանք, նոր իմացանք թե նարնջի հյութը, ասենք նարնջը լավ տեսել ենք Մոսկվայից, ասենք պապան բերել է նարինջա բերել կամ ես ինչպես նարինջի հյութը որն է։ Ուզում եմ ասեմ… Իրողությունը է դա։ Հա, դա եղել խորհրդային միությունը, ինքը իր… Ամբողջ շուքով ու պերճանքով շատ դժվար նաև իրականությունն է։ Երկիրեր, որին որ հրաժեշտ տվեցինք մեր պայքարի, մեր երիտասարդական տարիների ընթացքում և որը լիահույս էինք, որ կստեղծենք մեր անկախ պետականությունը, բայց արյունտես, որ անցել է այսքան տարի, ես այդ երեխայից արդեն դարձել եմ միջին տարիքի… Երկրորդ երիտասարդությունն եմ ապրում։ Թեկուզ, բայց դեռևս մեր այդ նպատակին չենք հասել ու հիմա խոսքը գնում է նրա մասին, որ մի հատ էլ միութենական միության մեջ չմտնենք, Ռոբերտ Քոչարյանին… Կրկին փորձիր… Կրկին փորձիր, էլի, մի հատ էլ երկաթյա, դե հիմա տեսնում ենք, չէ, որ Ռուսաստանը… Վերադառնում է այդ ժամանակների… Ռուսաստանը վերադառնում է, ասում է, ոչինչ, այդ սանկցիաները մենք կանցնենք, մեզ պետք չեն, այդ… Երշիկի փաթեթավորման խնդիրը ունենալու, բայց… Մենք ավելի լավ է, ինչ այդ Մակդոնալդսները կամ այդ մեքենաները մենք մերը կարտադրենք, հիմա նոր վարագույր են ուզում երկաթյա նորից քաշել… Կարող են հին սերնդի նիվաներ արտադրել, եթե բոլոր բաները դուրս է գալի, միայն նիվա կարող են… Դե հիմա… Լադա նիվա… արտադրում են, հա, էլի… Թող արտադրեմ, հիմա մեզ էլ ուզում են նորից ներքաշեն այդ պատմության մեջ ու այսօրվա ընդդիմադիր կարկառուն իրենց կոչով, որ հեղափոխություն են անում… Ազատարարները չակերտավոր… Ռոբերտ Քոչարյան կոչվածը, հարց են տալել Ռոբերտ Քոչարյանին, ասում են ինձ, դուք ինչ կարծիք ունեք միութենական պետության մասին, դուք կողմ եք, որպեսզի Հայաստանը մտնի այդ միութենական միության մեջ և այդ կարկառուն հեղափոխական ընդդիմադիրը պարզվում է, պարզվում է, պատասխան չունի։ Այս պահին։ Չունի, հա, ինքը դեռ պիտի մտածի, մեզ էլ խորհուրդ է տալի, ասում է, դե գիտեք, այդ այն հարցն է, որ պիտի մտածենք, էլի խորհենք դրա մասին, ծանր ու թեթև անենք, այսինքն իր համար անկախություն, ազատություն, հայրենիք, իր համար այդպես բան գոյություն չունի։ Ու այդ մարդը 10 տարի նախագահ աշխատել, միջև էլ վարչապետ աշխատել, միջև էլ Արցախում նախագահ աշխատել, միջև էլ չգիտեմ ինչ արել։ Ամբողջովին ճշմարտություն եք ասում, պարոն Այվազյան, ու ցավալի փաստ է, որ այդպիսի խայտառակ ազնվորություն ղեկավարել է Հայաստանը, բայց եթե վեհ ու ազնիվ բաներն է մի կողմ դնենք, չէ, այսօր աշխարհը Ռուսաստանի հետ կապված մի իրողության արջև է կանգնած, որ բացահայտ հավաքական արևմուտքը լավ 141 երկիր դեմ են քվեարկել մակում Ռուսաստանի ագրեսիային, վերջին օրերին 41 երկրի պաշտպանության նախարար հավաքվեցին սպասվում առաջնորդների հավաքը և հստակ հայտարել է, որ այսպես ցանկապատի վրա նստած մնացած երկիր չի մնալու, կամ պետք է կողմնորոշվեք ազատ աշխարհի հետ է, կամ դիտարկվելու եք որպես ռաշիզմը, որը ֆաշիզմի շարունակություն են համարում, հովանավորողներ, չէ, եւ անգամ Չինաստանի պես այսպես մեծ ու հզոր ինքնուրույն պետությանը դեմ են տվել ընտրության, որ չես կարողանալու, չես օգ մնաս կամ այսպես օգնես Ռուսաստանին քողարկված։ Մենք ինչի մասին ենք մտածում, այսօր կարծես թե տարբերակ չունենք, էլի, ուրիշ բան ընտրելու, քան ապագաղութանալ, չէ, և տեսնում ենք, սա աբսուրդի թատրոն է իրոք, այսօր մտածել, որ կարող ես ինչ-որ հեռանկար ունենալ ռուսական այսօրվա կրեմլյան համակարգի մեջ, ինչևէ մենք քաղաքական այսպես
շեղում ունեցանք շակերտներում։ Այդ ռուսական կրթության հետ կապված, սովետական կրթության հետ մի բառ ասեմ ու ավարտենք, անցնենք առաջ։ Իհարկե խորհրդային միությունը տալիս էր ամեն դեպքում ընդհանուր կրթություն։ Դու տիրապետում էիր ընդհանուրին ամբողջովին, ամբողջ ընդհանուրին, հա, ոնց արտահայտվեմ, բայց ոչ խորացած մասնագիտական, այլ մակերեսային, դու ամեն ինչից գիտեիր, բայց ոչ մասնագիտական։ Եվ արևմուտքի կրթությունը այդ առումով կարծում եմ շատ ավելի մրցունակ բաներ, ավելի առաջադեմներ, ավելի նպատակայիններ, նպատակահարմարներ, որովհետև ինքը մասնագիտականներ և խորացված, այսինքն, եթե դու բժիշկ ես, դու լավ բժիշկ ես, եթե դու նույն ուսուցիչն ես, մանկավարժն ես, ապա լավ ես, որովհետև, հա, դու չես, որովհետև նախորդային միության ուսուցիչ է, քանի որ շատ ենք խոսում ուսուցիչներից, նորից վերցնենք, ինքը ևս, ասենք, գիտի աշխարհագրություն, պատմություն, ասենք, մաթեմատիկայի ուսուցիչ, ամեն ինչ գիտի, բայց իր նույն մաթեմատիկան գիտի այնպես, ինչպես մնացած բոլոր առարկաները, դրա համար ինքը չի կարողանում իր գիտելիքով վարակի նաև երեխաներին, այդ է խնդիրն եղել։ Ու դրա համար էլ մասնագիտորեն խորհրդայինի մասնագետը զիջել է արևմուտքի մասնագետին, մինչև հիմա էլ կարծեք թե այդպես է, դրա համար էլ տեսնում ենք նրանց ստեղծած տեխնոլոգիաներն ու Ռուսաստանի արտադրանքը եւ այո։ Դպրոցն ավարտելուց հետո ամեն դեպքում ես, քանի որ հետարգրվում էի արդեն քաղաքականությամբ այն ժամանակ, խորհրդային միության ժամանակներն էր, արդեն Աֆղանստանում պատերազմներ անում էր տեղ ունենում, մեր մերձավոր արևելքը մշտապես է եղել, Թիրախը, Լիբանանում էր պատերազմներ, քաղաքացիական պատերազմ, որտեղ հայ համայնք կար մեծ, և հնարավորինս ծանոթանում էինք, այն ժամանակ Ազատություն ռադիոկայանը կար, ինչպես նաև հիմա, որից որ մենք այսօր բոլորս դժգոհում ենք, այսօրվա Ազատության ռադիոկայանը, այսպես հասանք, հա մնացել, բայց հույս ունենանք, որ շուտով բովանդակությունն էլ կփոխվի, երևի թե աշխատակիցների խնդիրն է, այո, խնդիրն է, եւ նրանց մաքրման, ես կարծում եմ, գործակալական է ցանց մաքրման, իրանք շատ երկար ժամանակ է այդ աշխատակիցները հանդիսանում են Ազատության լրագրողներ այսօրվա, և կարծում եմ նրանց ժամանակը սպառվել է, և կարծում եմ շուտով այդ մաքրման աշխատանքները կիրականացվեն, և շատ ավելի իրեությանը կվերադառնա, պոչման ու էությանը, այո, և մենք ռադիոյով լսում էինք այդ Ազատության ռադիոկայանը, որը որ հաճախ խլացվում էր խորհրդային ժամանակներում ԿԳԲ-ի կողմից, այն երբ որ լինում էր, ասենք, եթե աշխարհը հանգիստ էր, ինչ որ խորհրդային միությունը, Ամերիկա, այնպես լարվածություն չկար, թողում էին, բայց երբ որ իրադարձությունները թեժանում էին, լինում միանգամից սկսվում էր խլացվել, այսինքն ինքը մի ժամ էր էլի ժամանակ, բայց չէր լսվում, ինքը աղմուկ էր մեջ, դա չէիր կարողանում լսել, այդպիսի տարիներ էլ ենք ապրել հիմա, հետարքիր պրիմիտիվ դրույթներ միշտ կարող են։ Ուզում եմ ասեմ, այդ առումով քաղաքականության բան, որ հետարքրվում էի, ու դրա համար ինձ ավելի շատ քաշեց դեպի մերձավոր արևելք, և ես որոշեցի արևելագիտություն ուսումնասիրել, արևելագետ դառնալ, ընդունվեցի պետական համալսարան, արաբական բաժինը, ավարտեցի արևելագիտության ֆակուլտետը, այնուհետև մեզ Եգիպտոս ուղարկեցին, և ես այնտեղ ուսանեցի իմ ընկերների հետ դիվանագիտություն, կուրսեր անցանք դիվանագետի, այնուհետև վերադարձա,
բայց արտաքին գործերի նախարարություն փորձեցի այդ շուտ ընդունվեցի արտաքին գործերի նախարարություն աշխատանքի, բայց այդ պետական դա արդեն 90-ականների, հա, 93 թվականներ սկզբերը, այո, եւ ես պետական պաշտոնը թողեցի, այսինքն այդ կարիերան դիվանագետի չփորձեցի անել, որովհետեւ չգիտեմ, այդ երիտասարդ տարիներն էր շատ ավելի, ես քանի որ ազատատենչ եմ, ազատասեր եմ, ազատություն սիրող եմ, ես հասկացա, որ այդ պետական պաշտոնյան ինձ կաշկանդում է, քանի որ դու էլ երիտասարդ ես, չկարողացա ենթարկվել այդ վերադասներին, չգիտեմ, երևի ռոմանտիզմի կամ չգիտեմ ինչի առումով, ամեն դեպքում պետական պաշտոնը ես թողեցի եւ որոշակի առումով, այնուհետև, այսինքն ինչի եմ ասում, որ ես փնտրում էի դեռևս իմ, թե ես որտեղ եմ ինձ գտնելու, եւ անցա որոշակի առումով մարդու իրավունքների պաշտպանության դաշտ, անարդարությունը տեսնելով, նաև քանի որ այդ երիտասարդ տարիներին էի, խորհրդային միությունը փլուզվեց և մենք նաև ես էլ եմ համարում, որ իմ ջանքերով մենք ստեղծեցինք անկախ պետականություն, գոնե հրճակեցինք դրա մասին և փորձում էինք ամեն ինչ անել, որպեսզի մեր պետությունը կայանա և լինի արդար, և այդ անարդարությունները միշտ ինձ անհանգստացնում են և փորձում էի դրանք իմ գոնե ուժերի չափին դրանց դեմ պայքարել, որը որ այնուհետև ինձ բերեց նրան, որ ես պետք է ծնեության իրավաբանություն սովորեմ, և ես ընտրեցի իմ երկրորդ մասնագիտությունը իրավաբանությունը, որից հետո արդեն հասկացա, որ պաշտպանության ինքն ավելի, եթե պիտի մարդկանց օգտակար լինես, փաստաբանությունը ընտրեցի, բայց ոչ քրեական իրավունքը, այլ քաղաքացիական իրավունքը, և մասնագիտացա, ավելորից հետո նաև վարչական իրավունքով զբաղվեցի, այսինքն քաղաքացիական և վարչական իրավունքով, բայց նաև հասավ ինչ-որ մի պա, ու ստեղծեցի իմ ընկերությունը փաստաբանական, որը մինչ այժմ գործում է, բայց մի բան ընկալեցի, լավ հասկացանք, որ բացի դրանից, որ դու օգնում ես մարդկանց, ըստ էության փաստաբանությունը նաև որոշակի առումով բիզնես ոլորտը, և ստացվում էր, որ ես զբաղվում էի բիզնեսով, իմ գործերը գնում էր մինչև 2020 թվականի պատերազմը, ես ընթացքում նաև մասնակցում էի, ես ինչ եմ ասում, որ ի վերջո գանք ես քաղաքական, թե ինչու հայտնվեցի քաղաքականության մեջ, քանի որ միշտ էի զբաղվել, հետարքրել այս քաղաքականությունը, հանրային կյանքը և որևէ իրադարձություն այս տարիների ընթացքում, ես տեղյակ եմ եղել, թե այն ժամանակ համացանց չկար, կար թերթերի միջոցով, այսինքն որևէ թերթ մամուլով հրապարակումներով, տարբեր մասնակցում էի նաև որոշակի ակցիաների ողոքի, որևէ կուսակցության չնայած անդամ չէի, բայց տեսնելով անարդարությունները մասնակցում էի շատ ու շատ քաղաքական անցուդարձերի, և այս 2020 թվականի պատերազմը և մեր պարտությունը ես շատ ծանր տարա, և ստացվեց այնպես, որ մենք անձամբ ես գոնե հասկացա, որ ես իմ կյանքը փաստորեն
իզուր եմ ապրել հավաքական իմաստով, մասնական եթե կա ձեռքբերումներ առաջընթաց, բայց ազգի այո որպես մի մասնիկ, որպես մի մասնիկ, այսինքն ես երիտասարդության ժամանակ ինձ նվիրել եմ այդ գործին, մասնակցել եմ այդ շարժմանը, շատ ակտիվ եմ եղել մասնակից որպես շարքային մասնակից տարիներ շարունակ զրկանքներ են կերել մենք 80-ականների վերջի մասն է խոսքը ու 90-ականների սկիզբը նաև պատերազմը այդ մութուցուր տարիները իհարկե ամբողջ ժողովրդի նաև ես որպես մասնիկ մենք դա այդ զրկանքները տեսել ենք բայց մենք զողությունները բայց մենք հավատում ենք, որ այդ դրա արդյունքում մենք ունենալու ենք ազատ ու անկախ երկիր ու արդեն ազատագրված երկիր ու երբ որ մենք այս պատերազմից հետո ընթացքում հասկանալ էր, որ սխալ է քաղաքականությունը տարվում, բազմիցս դրա մասին խոսել բարձրաձայնվել է, իհարկե ոչ հրապարակային, բայց ես ասենք իմ շրջապատում, իմ ընկերական ընկերների հետ, իմ անձնական դիրքավորման, այո, միշտ տարիներ թեր Լևոն Տեր-Պետրոսյանի արդեն, թե Քոչարյանի, թե Սերժ Սարգսյանի, թե նույն Դեմիրճյանի ու Վազգեն Սարգսյանի քննադատապար ենք մոտեցել և միշտ քննադատել ենք, որ սա սխալ ուղիով են գնում, սխալ ճանապարհով են գնում, որի որ արդյունքը մենք Հայլեն դրեց պատմությունը մեր արջև, այո։ Հետևանք այսինքն եղավ սա, և իմ համար անկում բազմաթիվ գիշերներ եղան, ես կարելի ասել, ես համոզված եմ, որ միակ ես չեմ եղել շատ-շատերը Հայաստանում, նաև միգուցե և Սփյուռքում կորցրեցին կունը ու չկարողացան վերադառնալ իրենց բնականոն կյանքին, և ես ստիպված հասկացա, որ միգուցե, այսինքն մի բան է պարզ, հա, հստակ, շատ անգամ ասում են, որ այդ տնտեսությունը լավ չի, տնտեսությունը, որ լավ լինի, ամեն ինչ լավ կլինի, այդ կրթությունը, չէ, ասում են, կրթությունը, խոսեցինք այսօր էլ կրթությունից, կրթությունը պիտի ուշադրություն դարձնենք, այ բանակը ամենակարևորն է, այո, հանդուրժենք, չգիտեմ, ես անարդարություն են, բայց բանակը բարքին լինի, լավ սնվեն են։ Հիմա անիմեն ինչ անենք, որ բանակը լավ լինի, ուրեմը, եթե այսպիսին ամտացողություն։ Հատվացական է։ Հատվացային, ուրեմը ոչինչ չի լինելու, այս դրա համար հիմա ըստեղության քաղաքականությունն է որոշում, թե ինչպիսին է լինելու կրթությունը, ինչպիսին է լինելու գյուղատնտեսությունը, ինչպիսին է լինելու բանակը և մնացած ամեն ինչը։ Այդ ծառի բունն է, կարող ենք ասել։ Հիմա դրա համար ես որոշեցի, կամ այդպես ստացվեց, որ ես այսօր հայտնվեցի քաղաքական դաշտում և հասկացա, որ մենք այս տարիների ընթացքում զիջել ենք քաղաքականությունը, նրանց, ովքեր որ ոչ դրա գիտելիքն ունեն, ոչ դրա կոչված են դրա համար, այլ ինչպես նշեցիք, այլ ավելին, նրանք զորբաներ են, դա օգտագործում են իրենց անձնական նպատակները, նպատակների համար, և ես կարծեք, թե ինձ պարտավորված կրակցիք, որ պետք է ձեր փորձն ու գիտելիքները։ Այո, ես հասկացա, որ իմ ճանապարհը այս ու հետ լինելու է քաղաքականությունը, որտեղ որ ես պետք է փորձեմ շտկել բացերը, նաև ինչեր պետք ինձ դրա համար, պետք էր մի քաղաքական թիմ, որի միջ բնական է, չէ, որ մարդը միայնակ ոչինչ չի կարող անել, ով էլ ուզում է դա լինել։ Մենք տեսանք, թե Նիկոլ Փաշինյանը փորձեց միայնակ անել, բայց փաստորեն միայնակ… Համակարգված թիմ է պետք, որպեսզի արդյունավետությունն էլ… Համակարգված, ծրագիր է պետք, աշխատանք է պետք… Էֆեկտ է… Այո, և ես փաստացի գտա այդ թիմը, իդեմս ազգային ժողովրդավարական բևեռի, որովհետև այդ ընթացքում ես փորձեցի շատերին անդիպել, շատերի ծրագրերը
ծանոթանալ, հանդիպեցի, ծանոթացա եւ ի վերջո եկա ես հանգման, որ այո, ամենակայուն զարգացող եւ հստակ նպատակներ ուղենշող այս ունեցող քաղաքական ուժը դա Բևեռն է եւ Միացյալ Թիմին եւ օրորի ես զգում եմ, թե ինչպես եմ ես, թե ես զարգանում այդ թիմում, թե թիմը ընդհանրապես զարգանում եւ առաջ գնում։ Կայուն, այո, կարող է թվա կողքից, որ դանդաղ է, բայց կայուն աճը եւ այսպես վստահ աճը ակներև է։ Այո, քանի որ ինքը ունի քաղաքական միտք, ունի գաղափարախոսություն, ունի նպատակներ, ունի հստակա, ունի ճանապարհային քարտեզ, ունի ծրագիր, որը որ իրականացնելու դեպքում հաջողելու է եւ երկիրը դուրս է գալու, ոչ միայն դուրս է գալու այս ճգնաժամից, այլև զարգացում է ապրելու եւ դառնալու է բարեկեցիկ երկիր։ Ես դրան հավատում եմ եւ տեսնում եմ այդ ամեն ինչը գումարելով իրան, այն ինչին, որ այսօր Բևեռը, այն ինչը, որ ունի այսօր Բևեռը, եւ դա է նաեւ պատճառը, որ մեզ թույլ չեն տալիս, որպեսզի մենք կարողանանք հնարավորինս հանրայնացնենք լայն լուսաբանում, այո, որպեսզի մեր ժողովուրդը, թե Հայաստանում ապրող, թե նաեւ Սփյուռքում, քանի որ Սփյուռքից դիտում են նաեւ հայկական հեռուստաընկերությունները, բայց քանի որ մենք այնտեղ չկանք, այնտեղ էլ լավ ծանոթ չեն Բևեռի գործունեությանը, բայց կարծում եմ գնում ենք առաջ, բայց նաև պիտի հասկանանք, որ ժամանակը այդքան էլ երկար չի տրված Հայաստանին եւ հայ ժողովրդին, մենք պետք է կոնկրետ ավելի օպերատիվ լինենք եւ դուրս գանք այս սև սպիտակ նախկին ներկա այս խամաճիկների իրականում աննպատակ եւ անարդյունք, այո, պատեպատ կպնել ամեն ինչից եւ հնարավորինս փորձենք ժողովրդին համախմբել եւ տանել իրոք այնպիսի ազատագրական, հա, ի վերջո ազատագրվենք այս ռուսական կայսրության ճիրաններից, նրա կողմից ներդրված այս խամաճիկ եւ գործակալ ադմինիստրացիայից, թե նախքին, թե ներկա, եւ ի վերջո կարծում եմ շատ սերմ ժամանակահատվածում կարողանանք զարգացման ու հզորացման ուղին բռնել, որը որ շատ երկար չի տևելու այդ պարագայում։ Այդպես ես հայտնվեցի քաղաքականության մեջ։ Պարոն Այվազյան, վերադառնանք ձեր անձնական կյանքին նորից։ Դուք ծնվել եք Երևանում, կյանքի մեծ մասը Երևանում է անցել եւ հիմա մենք գտնվում ենք ձեր առանձնատանը, որը Երևանին մոտ է, բայց այսպես ասած գտնվում է Երևան քաղաքից դուրս։ Ինչպես որոշեցիք, ոնց եղավ այդ ընտրությունը, որ այլևս ապրեք քաղաքից դուրս, այսպես։ Հա, դա ունի իր բացատրությունը, որովհետև արդեն որ խոսեցինք, այն ժամանակ խորհրդային միության ժամանակ, նաև անկախության տարիները սկզբնական, Երևան քաղաքը ինքը ծանրաբեռնված չէր կենտրոնը։ Հարմարավետ եւ հարմարավետ էր եւ ամեն ինչ կողքին էր, շատ ընկերներ ունեի, որ ապրում էին քաղաքի ծայրամասերում, դե պիտի գային անպայման քաղաքում հանդիպեինք, չգիտեմ, սրճարան աճախեինք, ու իրանց այդ գնալ գալը միշտ բարդություն էր իրանց համար, ուժամի տրանսպորտ չէր աշխատում, չգիտեմ ինչ չէր, ու մի արտահայտություն կար այդ ժամանակ, ովքեր որ ծայրամասերակ մասիվից էին իջնում, Հովանից էին իջնում քաղաքի կենտրոն, ասում էին, այնպես արտահայտություն կար իրանց մեջ, որ իջնեն քաղաք։ Իմ համար էլ այդ խորտ էր քաղաքի կենտրոնում մեծացած ես, այնպես ես էլ իրանց վրա բան էի անում, այնպես քաղաքի գիշեր, ինձ պիտի գնաք ձեզ Սարից իջանք, հա, Սարից իջանք, Հովանից մասիվից իջանք քաղաք, բան
Այդ առումով դե բոլորը ձգտում էին, որտեղ կյանքը քաղաքում էր, տենց կենտրոնում էր Երում։ Ու նաև այս քաղաքականության, այս նորանկախ Հայաստանի Հանրապետության իշխանավորների սխալ քաղաքականության արդյունքում այս ինչ որ հիմա կատարվում է Երևանում, կենտրոնում, դա ես համարում եմ բարբարոսություն։ Այսինքն այդ քաղաքը, այլասեր բարբարոսները ոնց կգան այդ քաղաքը կապականեն, այս բոլոր իշխանությունները որոշեցին իրենց հերթին, ամեն մեկը իրենց հերթին որոշեց, որ այդ քաղաքը պետք է ապականի, դարձնի ամբողջ ռեսուրսը, ամեն մեկը եկավ, ամեն ինչ գիտեմ, ճարտարապետ կամ ճարտարապետին ասող վարչապետ կամ նախագահ որոշեցին, որ պետք է ամեն ինչ կենտրոնացնեն քաղաքի կենտրոնում, քաղաքը դարձնեն շարժվելու համար մեղվի փետակի պես ինչ-որ մի եւ ոչ բնակության համար, ոչ պիտանի։ Ես կարծում եմ, որ պիտի, ես համոզված եմ, որ Երևանը չպիտի նման ձեր կառուցապատվեր, դա պիտի դրա համար էլ այսօր Հայաստանի Հանրապետությունը նայում են, տեսնում ենք միայն Երևանը, իսկ մարզերի խրճուկ վիճակը նաև կենտրոնացված է Երևանում, թե բնակչության առումով, թե ամեն ինչի առումով ինքը դարել է մոնստր, որ այդպես չպիտի լիներ, այլ ինքը պիտի բնականոն զարգանար, նաև բոլոր մարզերով, բոլոր մարզկենտրոնների հետ կապված, նաև անավանդ, որ մենք ունեինք Գյումրու այդ քաղաքային մշակույթը, մշակույթն ունեինք, ու նաև կարելի էր Գյումրին ավելի այս երկրաշարժից հետո շատ ավելի մեծ միջոցներ ոչ թե Երևանը կառուցելու համար տրվեր, այլ Գյումրին շուտ ավելի վերականգնվեր, եւ այս բաշխվածությունը այսպես չլիներ, եւ քաղաքի կենտրոնը դարձել էր արդեն, ասում եմ, նորից կրկնեմ, բնակելու գոնե ինձ համար ոչ պիտանի էր կենտրոնը դարձել բնակվելու համար, եւ ես մի քանի անգամ արդեն մտքիս կար, որ գիտես կենտրոնից դուրս գան, որտեղ արդեն շնչահեղձի էր լինում այդ աղմուկից, այդ մեքենաների ձայնից, այդ ծառ ու կանաչի պակասից արևի, չգիտեմ, այդ գիզիչ արևը էլ արդեն անհնար էր դառնում, և ես որոշեցի, որ նաև խորհրդակցելով իմ ընտանիքի անդամների հետ, իհարկե ես ունեմ, ասեմ, որ ունեմ երկու տղա չափահաս, որոնք որ բնական է քաղաքի կենտրոնից դժվարությամբ են, քանի որ սովոր են, ես էլ եթե հիշեմ, որ երիտասարդ լինեմ, դժվար կլինի կտրվել, բայց ի վերջո փողզիջում եղավ, եւ իրանք եւս ճիշտ համարեցին, որ կարելի է ապրել ավելի հանգիստ միջավայրում, ավելի կանաչ, ես նաեւ այգի ունեմ, կանաչ ծառեր, եւ ավելի շատ ազատ ժամանակ մնա ապրել, ավելի մաքուրոտ եւ ավելի հանգիստ միջավայրում ապրել այդ աղմուկից եւ անիմաստ աղմուկից հեռու։ Ես այստեղ քաղաքում աշխատում եմ, բայց այստեղ գոնե կարողանում եմ որոշակի հանգիստ ինձ համար ապահովել, թե հոգեկան հանգիստ, թե չգիտեմ, բարոյական հանգիստ վայելել։ Այդպես հայտնվեցի Ձորախբյուրում, եւ չեմ փոշմանել, եւ կարծում եմ երբեք չեմ փոշմանի դրա համար, քանի որ Երևան քաղաքը այլևս կենտրոնն է ինձ չի որպես բնակելու վելու վայր, չի քաշում երբեք, եւ ելեմ կրկնում, որ այդ Երևանը այլևս այն Երևանը չէր, որը որ ունեինք, եւ դա կարող էր մնալ, այլ մեր ինքնությունները ամբողջովին, որոնք որ իրենցից ճարտարապետական արժեք էին ներկայացնում, դրանք չմիտի քանդվեին, աղճատվեին, կամ երկու հարկը թողելան վրեն 14 հարկանի ինչ-որ լուրանոց, անիմաստ գործողություն։ Ես մի երկու քանի օր առաջ չէի տեղով անցել, Կողբացի փողոցն է, որ Պուշկին առաջվա
Այդ նախարարություններ, այնի նախարարությունները, այդ շենքերը ես չէ։ 24 հարկանի հյուրանոց է նաև սարքը։ Երկու, այդ, ես չգիտեմ ով է դա այդ։ Ախր, անգրագիտությունը Աշյանի է հասել, ես քաղաքաշինական մասնագետների հետ որ զրուցել եմ, որ քաղաքը իր գոյուղու և մյուս ֆունկցիոնալ հնարավորություններով չի կարողանալու սպասարկել լիարժեք և վթարներ են հաճախ լինելու անհարմարություններ, էլ չեմ խոսում, որ այդ բոլոր նորակառույց շենքերում մարդիկ են բնակվելու վերջի վերջո, որոնք ունեն մեքենաներ, չէ, և որ պատկերացնում ենք ոնց են այդ շենքերից փողոց դուրս գալու, մի խոսքով, պարոն Այվազյան, որ խոս գնաց հիմա քաղաքաշինությունից, համոզված եմ ԲՎՌ խորհրդի կազմում, ապագա ազգային պետականաշինության ընթացքում պատկերացնում է երևի այդ նման հարցերի լուծումը և ինչպես պետք է Հայաստանը զարգանա հավասարաչափ, քանի որ կենսունակ և անվտանգ պետականություն ունենալու համար շատ կարևոր է, որ 200-150 կիլոմետր Երևանից հեռավորություն բնակավայրերում նույնպիսի կյանքի որակ և սպասարկման ենթակառուցվածքներ լինեն, որ մարդիկ չձգտեն, մարդիկ ինչ-որ չափով մեղադրելու էլ չի, իրենք ստիպված են, չէ, հիմա հավաքվել Երևանի շուրջը, քանի որ տեսնում ենք, թե ինչ աղետալի պայմաններ են, նույն ձեր նշած Շիրակի մարզում, մինչ օրս աղետի գոտի հասկացություն ունենք, որը ազգային այսպես ամոթ է, և չեմ խոսում էլ սահմանամերձ բնակավայրերի դատարկության մասին։ Ինչ անձնապես ինչ է կարծում և դա մաս կասմում է ԲՎՌ-ի քաղաքականության։ Մենք նորից գալիս ենք, մենք այդ թեման շոշափեցինք և որ նշում էինք, որ հիմքերի հիմքը քաղաքականությունն է։ Այստեղ ևս նույն սկզբունքն է գործում, ԲՎՌ-ը ի վերջո ինչ է ասում, մենք ասում ենք, որ մեզ անհրաժեշտ է ազգային կառավարություն ձևավորել, քանի որ միայն ազգային կառավարությունը կարող է նախ վերհանել խնդիրները գոյություն ունեցող երկրում, դրան տալ այդ բարձրացված հարցերին, խնդիրներին, տալ ախտորոշում, թե ինչու է այդպես, և ի վերջո տալ դրա լուծման մեխանիզմներ. Այսպիսի վիճակ է տիրում, քանի որ մենք չենք ունեցել ազգային կառավարություն, քանի որ չենք ունեցել անկախ պետականություն, այլ եղել ենք կիսագաղութային երկիր և մետրոպոլիա և մեր գլխին նշանակվել են օտար երկրի կողմից ադմինիստրացիաներ, բնականաբար նրանք չեն կարող այդ խնդիրները լուծել և այդ տիպի կառավարությունները և քաղաքական վերնախավը, բնականաբար ոչ թե ծառայել է երկրին պետությանը, այլ իր անձնական շահին նպատակը դրել է իր կողմից ձևավորված արդեն այդ կառավարման ընթացքում մտերիմների խմբային շահով է առաջնորդվել և այդ ամենը դրա արդյունքն է, նույն այդ մեր կողմից նշած այդ Երևանի կառուցապատումը, որովհետև ստեղ ոչ թե գնացել է խոսք ինչպես ճիշտ զարգացնել, այլ գնացել է խոսք, թե ում տալ շինթույլտվության իրավունքներ, ինչի դիմաց, բնականաբար գումարի դիմաց, հա, և աշխատել է միայն անձնական շահը, քանի որ դա այլ հենց այդ իշխանությունը բերվել է իշխանության, այդ նպատակով, որպեսի երկիրը զարգացում չապրի, այլ նրանք իրենց կարգավիճակի բերումով իշխանություն դառնալու հենց այդ հանձնառության ամեն ինչը համար են եկել, այո, և ըստ էության դրա համար մենք տեսնում ենք, որ բոլոր իշխանությունները նախկին
ցավոք սրտի նաև այժմ օլիգարխներ են դառնում, մեծահարուստներ են դառնում, ինչը որ խնդիրները գոյություն ունեցող բնականաբար ավելանում են, ոչ միայն չեն վերանում, այլ ավելանում են, կուտակվում են և ի վերջո հանգեցնելու են նրան, որ միգուցե եթե այսպես շարունակենք և պետականության կորուստում ենանք, որը որ նորից մեր խոսակցության սկզբում նշում էինք, որ այդ դրանց կարկառուն ներկայացուցիչներից մեկը արդեն չի բացառում, որ կարելի է Հայաստանի Հանրապետություն չլինի որպես անկախ պետություն, այլ մաս կազմի ինչ-որ մի այլ պետության։ Բնականաբար այդ տիպի կառավարման, այդ տիպի եղանակով, այդ ձևով եկած կառավարողը, երբ որ ինքը եկել է դառել կառավարիչ, հարստացել է դառել է պետական պաշտոնյա բարձր, ու ձեռք է բերել մեծ հարստություն, այսօր արդեն իր համար երկիրը կարևոր չի, թե ի վերջո ինչ կլինի, կարելի է միանալ։ Մի բան է, որի շալակը կարելի է բարձրանալ և պահպանել իր հարստությունը, իր բարեկեցությունը, իր անձնական, իր ընտանիքի, իր մտերիմների։ Իսկ մենք համոզված ենք, կարծում ենք, որ դա սխալ է։ Այն 18 թվականի հեղափոխությունը, որ եկավ, կեղծ հեղափոխությունը ցավոք սրտի, որը որ խոստանում էր ժողովրդին, որ այդ բոլոր հարցերը իմ կողմից նշած կլուծվեն, մենք տեսանք, որ այդ ամենը կեղծ էր, և նաև դա է պատճառը, որ ժողովուրդը այսօր հիասթափված է, որտեղ մեծ հավատուն էր, նրան հավատացրել էին, որ սա իրոք նոր ճանապարհ է, բայց հիասթափությունը շատ մեծ է ժողովրդի մոտ, նաև Բևեռի գործունեության մի դրվագն էլ դա է, որ մենք փորձում ենք հուսահատությունից և վստահեցնել, որ կարող ենք մենք բոլորով միասին այս դժվարությունը հաղթահարել, նաև այս պարտությունից դուրս գալ, այս հոգեվիճակից դուրս գալ, պատերազմի հետևանքով առաջացած նաև այս ապաթիայից, և շատ կարճ ժամանակում կարող ենք լավ արդյունքներ ցուցաբերել, և այսօրվա այս թատրոնը, որ փողոցներում խաղացվում է, այս շրջիկ կրկես, լավ անվանում տվեցիք շրջիկ կրկես, և որ մենք տեսնում ենք, թե ովքեր են այդ շրջիկ կրկեսի մասնակիցները, արդեն մարդու նույնիսկ արդեն ծիծաղը չի գալի, լացն է գալիս, ինչ-որ հուսադրող է, որ ժողովուրդը զանգվածաբար չի միանում, ինչքան էլ ասվում է, զգուշավոր և ենթագիտակցաբար իմաստունություն է դրսևորում։ Այո, և մենք կոչ ենք անում մեր հայտարարությունով նաև Բևեռը, երբ որ նոր սկսվեց այս շրջիկ կոմեդիան, մենք հայտարարություն տարածեցինք, որ ժողովրդին կոչ անելով չմասնակցել այդ թատրոնին և պարզապես սպասել մինչև Բևեռը, քանի որ Բևեռը իր ձեռքը դրել է ամբողջովին աշխարհի զարգացումների այդ զարգերակին, և հարմար պահը գտնելով, տեսնելով, մենք կոչ կանենք մեր ժողովրդին, որպեսզի այդ ժամանակ արդեն դուրս գանք և վճռական մեր պայքարը հասնենք, որը որ կլինի այս 30 տարիների այս կեղծ ընթացող իրար հաջորդող կեղծ պայքարների վերջը, և կլինի հենց առաջին իրական պայքարը, որը ուղղված է լինելու գաղութացումից ձերբազատվելուն և անկախ ազատ պետություն ստեղծելու ճանապարհին մենք նոր էջը կբացենք, և ես համոզված եմ այդպես էլ լինելու է։ Շնորհակալություն պարոն Այվազյան այս հետարքիր սրույցի համար։ Սիրելի դիտողներ, հիշեցնեմ, Տիր Մեդիայի Հայը նախագիծը հյուրընկալվել էր ազգային ժողովրդավարական Բևեռի խորհրդի անդամ Արթուր Այվազյանի առանձնատանը։ Ստեսություն ձեզ, կհանդիպենք հաջորդ հաղորդման ժամանակ։
բաժանորդագրվեք Dear Media-ի ալիքին։